հիմք չեմ տեսնում, հաշվի առնենք, որ վկան բժիշկ է եւ այն բացատրությունը, որ տրվեց, շատ իրատեսական եւ դրամաբանական է։ Բժիշկները բոլորս էլ գիտենք, այդ երբեմն բժիշկները չեն կարող կանխատեսել, թե ով է ստանալու տրավմա կամ ով է ունենալու հիվանդություն այդ պահին։ Չգիտեմ, ես այդտեղ անկեղծ ասած չեմ տեսնում ինչ որ, ինչպես ասացի, կուլիսային հարցեր։ Փաստ է, պետք է փաստենք, որ դատարանը ամենայն դեպս փորձում է հնարավորինս արագ վկաների հարցակնություն իրականացնել, եւ մեր համար զարմանալիորեն մենք տեղեկացանք, որ նույնիսկ այսօր երկրորդ երրորդ վկաներին էր ցանոցած եղել, որոնք նույնպես չէին եկել։ Այսինքն պետք է ճիշտ ասել, դատարանը ցույց է տալիս այս փուլում ամենայն դեպս վկաների հարցակնության հարցում ճանասիրություն։ Բայց ցավոք սրտի այս պահին մենք ունենք օբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված իրավիճակ, որ դա մինչև Արմեն Աշոտյանի կալանքի հարցի քննարկումը հնարավոր չեղավ։ Ասեմ, որ 3 նիստեր նշանակված, բայց փաստորեն այդ 3 նիստերը չեն վերաբերվելու վկաների հարցակնությանը, որտեղ մի վկայի մասով պաշտպանը չի կարող ներկայանալ, մեղադրյալի պաշտպանի բացակայության խնդիր կար, դե ամառային սեզոնը հասկանալի է, այդպիսի դեպքեր լինում են։ 5 մեղադրյալներով դատավարություններին այդպիսի բաներ ստացվում են, լինում են։ Ամեն դեպքում մենք ներկայացնելու ենք ծառակշիռ փաստարկներ Արմեն Աշոտյանի ազատությունը վերականգնելու ուղղությամբ, եւ մենք ամենևին չենք դիտարկում, որ այդ դիստը լինելու է զուտ տեխնիկական։ Ես կարող եմ ասել մեզ վերաբերող վկաներին, որտեւ տարբեր էպիզոդներ են, Արմեն Աշոտյանի մեղադրանքի մասով 7 վկա։ Պարոն Մելիքյան, այդուհանդերձ նկատունեմ, եթե հաջորդ դատական նիստին քննվելու է Աշոտյանի խափանման միջոցի հարցը, հնարավոր համարում եք, որ օգտվելով հանգամանքից, որ վկաներն այդուհանդերձ չեն հարցաքննվել, դատարանը պատճառաբանի, որ վկաները չեն հարցաքննվել եւ կկատեք նոր հանգամանքների հայտ չեն եկել եւ պահպան են խափանման միջոցը։ Եթե հարցն այն է, դա հնարավոր համարում եմ, հիմա կխափեմ, եթե ասեմ, որ ոչ, դա բացառում եմ։ Ցավոք սրտի, վկաների հարցակնությունը հարցակնության այս հապաղման մեջ, նորից ասեմ, ես ինքս ինձ ելի կեղծ եմ եւ ազնիվ չեմ գտնվի, եթե ասեմ, որ այո, միտում կա եւ դա դատարանն է անում կամ մեղադրանքի կողմյանը։ Բոլորս էլ տեսնում ենք, որ համենայն դեպս դատարանը ճանասիրություն է ցույց տալիս, դա տեսնում ենք, չէ՞, դա այնպես չի, որ հիմա ես խոսեմ, թե ով խոսի, փաստը դա է։ Ոչ միայն 2 վկա էր ծանոցված, ես չեմ կարող այս հարցի հետ կապված մեղադրել, ասենք բազմաթիվ հարցերում մեղադրում եմ, մեղադրանքի կողմին էլ դատանին, բայց այս հարցում ես ինչպես կարող եմ մեղադրել, երբ որ տեսնում եմ, որ այդպես չի։ Ցավոք սրտի, օբյեկտիվ հանգամանքներ էլ կան, որոնք դրան խանգարում են, բայց դա չի նշանակում, որ մենք գալու ենք այդ նիստին որպես տեխնիկական նիստ, ավել ամենևին այդպես չի։ Ամենևին այդպես չի, եւ մարդիկ տեսան, որ լավ, այսպես ասեմ, եթե այստեղ ազդեցության կամ որևէ այլ հարցեր լինեին, չեմ կարծում, որ վկան այսքան կարևոր նիստի չեր ներկայանա։ Այսինքն այստեղից արդեն երևում է, որ որևէ կապ չկա, որևէ ազդեցություն լինել չէր կարող, որտեղ այսօրվա վկայի գալ հարցակննվելը, եթե ինչ որ մի կողմի կար, որ ամենա ձեռնտուներ, դա Արմեն Աշոտյաններ եւ մեր պաշտպանական թիմներ։ Եվ եթե եկ լիներ ինչ որ այն մտահոգությունները, որոնք որ բարձրացնում են, որ իրական լինեին, ապա այսօր մենք կունենայինք վկայի հարցակննություն։ Շնորհակալ եմ, Պարոն Մելիքյան։ 168-ի հարցին։